Ահա եւ մենք սկսում ենք ժողովող գրքի ուսումնասիրությունը եւ թույլ տվեք մի քանի կարևոր մտքեր կիսվել ձեզ հետ կապված այս գրքի հետ։ Եբրայերեն Աստվածաշնչում ժողովողի գիրքը կոչվում է կոհետ, որը նշանակում է հրավիրել, քարոզել, այսինքն իմաստություն փոխանցել։ Այս անունը իր իմաստով ընդունվել է գրքի գրողի Սողոմոն թագավորի կողմից, որպես մի մարդ ոստանձնել է ժողովին հրահանգելու պատասխանատվությունը։ Եբրայերեն բառը համապատասխանում է «էկլեսիատ» հունարեն բառին, որը նշանակում է եկեղեցու քարոզիչ, ժողովի մասնակցող մարդ։ Գրքի երկու անունները, և եբրայերեն, և հունարեն, հավասարապես ցույց են տալիս գրքի քարոշչական ուսուցողական բնույթը, և իրականում դրանում շարադրված ճշմարտությունները ոչ միայն իրենց էությամբ, այլ նաև իրենց իմաստով սահմանում են ինչ է առաստված հավատքի վրա հիմնված բարիքը, որը կարող է հրճակվել եկեղեցական ժողովում։ Գրքի մուտքը նույնպես եկեղեցական քարոշչի խոսքը հիշեցնում։ Ժողովող հունարեն նշանակում է հունական մշակույթի մեջ, մտածելակերպի մեջ կոչվում է հանդիպում հրավիրող մարդ, այսինքն եկեղեցի հրավիրողը։ Մենք կարող ենք այս բառը թարգմանել նաև քարոզիչ, քանի որ մեր այսօրվա պատկերացմամբ, քանի որ նա խոսում է ժողովրդի հետ և նրա խոսքը վերաբերում է ոչ թե կոնկրետ մեկ անձի կամ որոշ խմբերի, այլ ընդհանրապես բոլորի։ Գրքի հեղինակը, ով իր սեպական անունը թաքցնում էր ժողովող անվան տակ, Սողոմոնն է, համենայն դեպս այդպես ընդունված է։ Նա գրքում իրեն անվանում է Երուսաղեմի թագավոր Դավթի որդի, առաջի գլուխ 12 համար։ Նա ինքն իրեն վկայում է որպես մեծագույն իմաստուն, ով իր իմաստությունը ցույց է տվել առակներով, և վերջապես պատկերում է իր հարստությունը երկրային փառքի նկարագրությունը։ Հրեական և քրիստոնեական եկեղեցիների ավանդույթով Սողոմոն թագավորին է վերագրվում նաև ժողովող գրքի կազմելը։ Ոմանք կարծում են, որ Սողոմոնը երկերկոցը գրել է երիտասարդ ժամանակ, առակները հասուն տարիքում, իսկ ժողովողը իր 40-ամյա թագավորության վերջնահատվածում, մոտավորապես Քրիստոսից առաջ 935 թվականին։ Չնայած այն հանգամանքին, որ երկիրը բարգավաճում էր Սողոմոնի օրոք, ժողովուրդը աստիճանաբար հեռացավ տիրոջից։ Սողոմոնը կանխատեսում էր հավատուրացության պատճառով ժողովրդին սպասվող դժվար ժամանակները, ինչին որոշչապով նպաստել էր հենց ինքը թագավորը։ Ժողովրդի գիրքը վկայում է Սողոմոնի ապաշխարության մասին, այն նաև պարունակում է կոչ ժողովրդին, որպեսզի վերանայեն իրենց կյանքը։ Ժողովրդի գիրքը գրվել է Սողոմոնի կողմից իր թագավորության վերջնամասում, այն բանից հետո, երբ Աստծո կողմից ուղարկված աղետները որպես պատիժ կրապաշտության համար իր բոլոր աղետալի հետևանքներով ստապեցրեցին թագավորին և հանգեցրին նրան իսկական ապաշխարության իր նախքին մեղավոր կյանքի համար։ Ժողովրդի գիրքը Սողոմոնի այս ապաշխարող վիճակի պտուղն էր։ Այստեղ իմաստուն թագավորը դատապարտում է իրեն, որ տրվել էր կյանքի տարբեր օրհնությունների, մոռանալով ճշմարիտ Աստծուն, մարդու երկրային գոյության տարբեր հաճույքներ գտնելու ջանքերից հետո հեղինակը գալիս է անկասկած եզրակացության, որ երկրի վրա Աստծուց դուրս և դեպի նրան տանող առաքինի կյանքի աննշան և ցավալի լինելը։ Հաստատելով, որ առանց Աստծո հավատքի վրա հիմնված առաքինի կյանքը մարդը չի կարող երկրի վրա երջանկության հասցնել, Սողոմոնը փորձում է զորացնել մարդկանց այս արտաքին կյանքի ճանապարհին։ Նա մատնանշում է այն խոչընդոտները, որոնք հաճախ հանդիպում են այս ճանապարհին, և համապատասխանաբար տալիս է տարբեր խորհուրդներ, թե ինչպես կարելի է այդ խոչընդոտները հաղթահարել։ Ժողովրդի գիրքը կարող ենք բաժանել հիմնական 4 հատվածների։
նախաբանով եւ վերջնաբանով։ Գրքի ներածության մեջ զետեղվածը, որը զետեղված է առաջին գլխի առաջին 12 համարներում, բացահայտվում է գրքի ընդհանուր հիմնական գաղափարը՝ Աստծուց դուրս գոյություն ունեցող ամեն ինչ ունայնը։ Եղինակը ուսումնասիրում է ֆիզիկական երևույթների աշխարհը եւ գտնում է, որ այս բոլոր տարերային երևույթները պատտվում են միատեսակ եւ դրանց այս մշտական պտույտից, ինչպես նաեւ բոլոր տարական աշխատանքներից ոչինչ չի ավելանում, ոչ քանակական, ոչ էլ գործող ուժերի որակի առումով։ Այս պատճառով այն ամենը, ինչ մարդը անում է երկրի վրա, ենթակա է մոռացության։ Այսպես ասած, ոչնչանում է, իզուր դարձնելով մարդկային բոլոր աշխատանքները։ Գրքի առաջին մասում, որը ընդգրկում է 1:12-ից մինչև երկրորդ գլուխը, ժողովուրդը անձնական փորձառության հիման վրա ապացուցում է նախ գիտելիքների ունայնությունը, ապա հաճույքների ունայնությունը։ Գիտելիքը թեև այն մարդուն տալիս է որոշակի գոհություն, սակայն Աստծուց բացի չի կարող բավարարել մարդուն լիակատար երջանկությամբ։ Ժողովուրդը բոլորից ավելի շատ գիտելիք ձեռք բերեց եւ ի վերջո ստիպված եղավ գալ այս տխուր եզրակացության։ Մարդկանց այս դժգոհությունը ճանաչողական ուժերի տարածքից եւ նրանց գիտելիքների հարստացումից այն է, որ երբ մարդը կատարելագործում է գիտելիքների մեջ, նա պետք է ավելի մոտիկից գիտակցի իր էության թերությունները։ Սոցիալական կյանքում անկարգությունները եւ այն հիվանդությունները, որոնցից առաջում է բնությունը։ Մինչդեռ իմաստունը ուժ ու միջոցներ չի գտնում շրջապատող իրականության մեջ չարիքը վերացնելու։ Այս իրավիճակում բանիմաց մարդը դառը հիասթափության և տառապանքի ճակատագրին է արժանանում։ Առաջի գլուխ 12-ից 18 համարները։ Ժողովուրդը հարստություն ձեռք բերեց և տրվեց ամեն տեսակ հաճույքների, բայց այս ամենը պարզվեց, որ ունայն են և աննշան բաներ էին, քանի որ երկրային բարիքների կուտակումն ուղեկցում է աշխատանքով և հոգսերով, և դրանց օգտագործումը կախված է ոչ թե մարդուց, այլ Աստծուց։ Գրքի երկրորդ մասում, գրքի մասը ներառում է երրորդից հինգերորդ գլուխները, այն բաղկացած է մի փաստարկից, որով ժողովող ապացուցում է, որ մարդը երկրի վրա սահմանափակված է իր գոյության պայմաններով, և նման պայմանների պատճառով առանց Աստծո չի կարող հասնել բարեկեցության, իսկական բարեկեցության։ Մարդու երկրային կյանքի բոլոր երևույթները Աստծուց դուրս ըստ ժողովուրդի սահմանափակված են ժամանակով և ներկայացնում են միայն հակադրությունների շրջապտույտ, ինչպիսիք են օրինակ ծնունդն ու մահը, ուրախությունն ու տխրությունը, ճշմարտությունն ու սուտը, սերը և ատելությունը և այլն։ Մարդն ի վիճակի չէ փոխել առարջի կողմից հաստատված այս կարգը, և հետևաբար պետք է ընդունի այդ կարգը, խոնարհաբար հասկանալով դրանցում Աստծո կամքի գործողությունները։ Այս բարի նպատակի համար Տերը մարդուն ստեղծեց տեզերքի գեղեցկությունների ընկալունակ, մարդկային հոգուն հաղորդելով ճշմարտության, բարության և գեղեցկության մղումը։ Մարդը չպետք է անհանգստանա այն անհամապատասխանություններից, որոնք կան երկրի վրա, Աստծո մեջ բարության և հավերժական կյանքի հետ, ըստ որոնց ամենուր գերիշխում են կեղծիքի երևույթները, և երկրի վրա մարդու մարմնական ճակատագիրը նույն է, ինչը կենդանիների ճակատագիրը։ Թույլ տալով այս երևույթները, Արարիչը ոգեշնչում է մարդուն չմոռանալ իր մեծության առջև սեպական աննշանության մասին և հավատ զարգացնել ապագա կյանքի հանդեպ, քանի որ արտար Աստծո դատաստանի առաջ մարդկանց բոլոր կեղծիքները արժանի վարձատրություն կգտնեն։ Այդ ժամանակ մարդկային հոգու մնացած բոլոր հիմնարար հարցերը լուծում կգտնեն, որը ոչ ոք չի կարող բավարարել այս երկրային գոյության սահմաններում։ Այս ամենից ելնելով, մարդ պետք է հանգստանա և ժամանակ չկորցնի անպետք ու վաղաժամ բաների վրա, հիշելով Աստծուն աշխարհի
ամենակալ տիրակալին հավատքով եւ խոնարհությամբ նա պետք է ենթարկվի Աստծո պատվիրաններին, զգուշ եւ ջանասիրաբար կատարի իր կրոնական եւ բարոյական պարտականությունները եւ զգուշ լինի այս աշխարհի անծողիկ երևույթների հետ իր հարաբերություններում։ Գրքի երրորդ մասը սկսում է 4-րդ գլխով եւ շարունակում մինչեւ 8-րդ գլխի կեսը, 16 համարը։ Այս հատվածում հեղինակը շարունակելով բացահայտել երկրային բարիքների նկատմամբ մարդու վերաբերմունքը, ասում է, որ բոլոր օգուտները, օրինակ հարստությունը, երկարակեցությունը, իմաստությունը եւ այլն, ամբողջովին կախված են Աստծուց, եւ մարդը չի կարող դրանք օգտագործել առանց նրա թույլտվության։ Երկրային բարիքները, որոնք մարդիկ սովորաբար ձգտում են, չեն կարող իրենց համար կյանքում ինքնաբավ նշանակություն ունենալ։ Ժողովրդի ցուցումների համաձայն երկրային բարիքներ ունենալը ոչ մի կերպ չի ազատում մարդուն դժվարություններից։ Այդ իսկ պատճառով մարդուն ուխորտում է բարոյական գործողությունների։ Ողջ երկրային կյանքը ըստ ժողովրդի պետք է ապագա կյանքի համար նախապատրաստություն լինի։ Կյանքի այս հայացքով առաջնորդելով ժողովուրդը խորհուրդ է տալիս մարդուն գնալ ավելի լավ հանգուցյալների սկոտում, քան խնջույքի տուն։ Ավելի լավ է լսել իմաստունների հանդիմանությունը, քան հիմարների դատարկ անլուրջ երգը։ Եվ ավելի լավ է համբերատար լինել, քան ամբարտավան լինել մարդու գործերը դատելիս։ Սրանով կարծես ժողովողը փորձում է հագադրվել աշխարհում գույություն ունեցող սկզբունքներին։ Արտաքին երևույթների ունայնությունից դժգոհությունը մարդուն ավելի լավ չի դարձնում, հետևաբար դժբախտությունների մեջ, որոնք մենք ինքներս չենք կարող խուսափել, մենք պետք է հանձնվենք Աստծո կամքին և չգոռոզանանք մեր արտարության համար, բայց այն խոնարհ գիտակցության մեջ, որ երկրի վրա չկա արտար մարդ, ով բարին կանի և չի մեղանցի, պետք է հոգ տանենք սեպական թերությունները շտկելու համար։ Աշխարհում չար իրականության գերակայության պատճառը, որի պատճառով մարդկանց մեջ տիրում է դժբախտությունն ու հիմարությունը, ինչի պատճառով է տեղի ունենում զանազան արհավիրքներ, մեղքն է, որպես ճշմարիտ ճանապարհից շեղում դեպի սնապարտություն։ Տերը մարդուն ստեղծել է արտար և անմեղ, հետևաբար անարտար է մարդկանց կողմից գույություն ունեցող անկարգությունները Աստծուն վերագրել, բայց Աստծո արտարության ոտնահարումը մարդկանց կյանքում աննորմալ և ցանգալի իրադարձություններով կշարունակվի երկրի վրա միայն մինչև ապագա Աստվածային դատաստանը, որի ժամանակ դրանք կլուծվեն և կվերականգնի առաքինությունը և երանության երանությունը։ Այսուհետև կգա բարու լիակատար հաղթանակը և հավատքը Աստծո ճշմարտության թագավորության հանդեպ։ Ըստ ժողովրդի ուսմունքի պետք է քաջալերված լինի համբերելու երկրի վրա տեղի ունեցող բոլոր արհավիրքներին։ Գրքի վերջին 4-րդ մասում, որը ընդգրկում է 8-րդ գլխի 16 համարից մինչև 12-րդ գլխի 17-ը, նախ շարադրում է մարդու երկրային կյանքի իմաստը կապված համդերցյալ կյանքի հետ, քանի որ ըստ ժողովրդի մարդկանց վրա ազդելու Աստծո նախախնամության ուղիներն անհասկանալի են, և գերազմանից այն կողմ ոչ մի գործողություն հնարավոր չի լինի, ուրեմն պետք չէ ամբողջությամբ նվիրվել միայն երկրային գործողություններին, այլ օգտագործել երկրային օրհնությունները որպես նվերներ և նշաններ գալիք կյանքի համար։ Պետք է հատուկ հոգ տանել բարի գործերի անխոչ կատարման համար, որոնց համար Աստված ստեղծել է մարդուն։ Այնուհետև անցնելով մասնավոր ցուցումներին, ժողովողը ուսուցանում է դժվարությունների ժամանակ մարդու իմաստուն վարքի մասին,
որոնք Աստծո կողմից ուղարկված են որպես ներավերջին դատաստանների առաքյալներ։ Իմաստությունը ըստ ժողովրդի ուսմունքի բարերի մեջ չէ, այսինքն ոչ թե երկրային կյանքի սովորական ընթացքի մեջ, երբ այն հաճախ արհամարանքի առարկա է դառնում, այսինքն իմաստությունը, այլ դժվարությունների մեջ, որոնց միայն իմաստունները դիմանում են և հեզությամբ և համբերությամբ հաղթահարում են։ Ավելորդ իրարանցումներից խուսափելու և երկրային բարորության հասնելու համար ժողովը պատվիրում է մարդուն ողորմած լինել այլ մարդկանց նկատմամբ։ Մերձավորի հանդեպ սիրո զգացումից առաջացած ողորմությունը պետք է դրսևորի իր ողջ հարստությունը ու ուժը մերձավորի օգտին գործելու մեջ։ Այս առաքինությունը, ինչպես նաև բոլոր մյուս առաքինությունները, որոնք որոշում են մարդու իրական դիրքը երկրի վրա և ցույց են տալիս դեպի Աստված օրհնված կյանքի տանող ճշմարիտ ուղին, մարդը պետք է սկսի դիտել իր երիտասարդության տարիներին, երբ նա ուժեղ է և առողջ։ Իհարկե, հաճելի է վայելել կյանքը և դրա բարիքները, հատկապես երիտասարդության շրջանում, բայց այս հաճույքը ապակայում անպտուղ է և երիտասարդը, ով արժանի տուրք չի տալիս իր տարիքին, միշտ պետք է հիշի Աստծո դատաստանի և նրա օրերի անցողիկ լինելու մասին։ Հաշվի առնելով ծաղկման դարաշրջանի անցողությունը, անցողիկությունը, պետք է ողջ ուժով ուրախությամբ հաճեցնել արարչին, մինչև կգա անզոր և տկար ծերության օրերը։ Մարդու համար անխուսափելի երևույթը, այսինքն մահը, կայանում է նրանով, որ նրա մարմինը կվերածվի հողի, որտեղից այն ստեղծվել է, և հոգին կվերադառնա Աստծուն, ով տվել է այն։ Գրքի վերջին 6 տողերը կազմում են նրա եզրակացությունը, որը որոշ հետազոտողների վերագրվում է կանոնագիրքը ընդհանրացողներին, կազմողներին, եզրաս կահանային, նրա գործակիցներին, Անգեին, Զաքարիային, Զաքարիա մարգարեներին։ Մենք մինչև վերջ չենք կարող վստահ լինել այս պնդումներին, բայց ամենայն դեպս այդպիսի կարծիք կա և եբրայական, և քրիստոնյական հետազոտողների կողմից։ Եզրակացության բովանդակությունը հետևյալն է։ Այն նախ պատմական տեղեկություն է հաղորդում ժողովողի որպես գրքի իմաստուն քարոշչի և գրողի մասին։ Բացահայտելով ժողովողի ուսմունքի արժանիքները, հեղինակը մատնանշում է նրա բնական իմաստությունը, որը հարստացրել էր քրտնաջան աշխատանքով և իր գրքի ոգեշնչված էությամբ։ Այս հանգամանքը բացադրում է ժողովողի ելույթների արդյունավետության ուժը, որը զգացվում է նրա գիրքը կարդալիս։ Վերջապես եզրակացության հեղինակը հակիչ ուրվագծում է ժողովողի բարոյական ուսմունքը, ուսմունքի էությունը, որը բաղկացած է Աստծուն մարդու ակնածալի ենթակայելուց, այն ինչ Աստված ակնկալում էր դեռ վաղնջական ժամանակներից Աբրահամից, երբ ուզում էր, որ նա դուրս գա իր հոյրական տնից, այն ինչ Աստված ակնկալում էր իր ժողովրդից, երբ նրան հանում էր Եգիպտոսից, և այն ինչ Աստված ակնկալում է մինչև մեր օրերը յուրաքանչյուր իրեն հավատացողից։ Եվ այսպես, թույլ տվեք վերջին միտքը նորից ընթերցել, վերջապես եզրակացության հեղինակը հակիրճ ուրվագծում է ժողովրդի բարոյական ուսմունքի էությունը, որը բաղկացած է Աստծուն մարդու ենթարկվելուց և նրա պատվիրանները պահելուց, քանի որ Աստված դատաստանի կբերի ամեն գործ։ Աստված օրհնի ձեզ, եղեք օրհնված։